կհանձնեմ մեկ ռոլիկը ձեր ուշադրության, ուրեմն ինչ պատասխան է տալիս Գարեգինը, ուրեմն հրամեցեք. Ահա սա մի կտոր, որ դրեցի ձեր առաջ, խնդրում եմ տարածեք, սփրեք, շերարեք այս ուղի եթերը, բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան։ Ուրեմն տեսեք, անշուշտ ես ուրախ եմ, որ լրագրողները արդեն նեղում են, բայց իհարկե քանի որ դրանք տարբեր մամուլներից են, որոնք աշխատում են ռոբասերժական բանդիտական ռեժիմի համար, վերակենդանացման այդ ռեժիմի, հա, դրանք մի տեսակ այն Գեբելսյան մեքենայի կարևորագույն դերակատարներն են, որ այդ քարոշչությունն են տանում հորի բարքերի վերադարձը։ Սակայն այսօր նրանք իրեն տալիս են հարցեր, ունեն հարցեր տալու, տեսեք ոնց է նա խուսափում, պատասխանում է, վերջում էլ կատաղած, հարցակվում է լրագրողների վրա։ Ուրեմն տեսեք, սա ցույց է տալիս, որ այս մարդը ցայտնոտի մեջ է, սա ակնհայտ է, որ ինքը այդքան է խառնված, այդքան է շփոթված, այդքան է անտեսված, արհամարված ժողովրդի ազգի կողմից, և իշխանությունն էլ թքած ունի իր վրա, որ ինքը դա չի կարողանում իր մեջ պահել, նույնիսկ չի կարողանում դիվանագիտական, այսպես ասած, տեսքը, կերպարանքը, այդ սադանան, հա, որ միշտ ընդունում այդ իր կեղծ ժպիտը, որ կա, երեսները այդպես սարքում է, վա, կեղծ ապուշիկ, այսպես տեսքով հանդես է գալիս կամերաների առաջ, նույնիսկ դա չի կարող թաքցնել։ Ես այստեղ կարող եմ դիտողություն անել լրագրողներին, որ շատ իզուր, որ հենց ներեգություն են խնդրում, նրանք ավելի պիտի վրա տային, ավելի վրա տային, նախ ինչ վիճակի մեջ նա պետք է լինի, ինչի պիտի կենտրոնանա, ես ձեզ պիտի ասեմ, նա նարկոման է նաև, նա թմրամոլ է Գարեգինը, երևի դոզան ընդունել է, ինչպես նաև հարբեցող է, խմել է, որտեղ ցուրտ է, երևի կոնյակ բան, լավ Հենեսի բան, կոնյակներ է խմում ֆրանսիական։ Եվ երևի եկել է այս պահը, որ պետք է գնա այնտեղ դերասանություն անի, իբրև թե նրանք աղոթում են, հա։ Իրեն ձայնը չի ասում երկինք, իրենք ով են, որ աղոթեն, ով են իրենք, թող ինքը ասի, ով են իրենք։ Ես չգիտեմ, նրանք խաչագողներ են, մենակ դա կարող եմ վկայել, որ այս մարդիկ եկեղեցին չեն կարող ներկայացնել, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցուց դուրս են իրենք, իրենք բռնազավթիչներ են, օկուպանտներ են, եկեղեցին բռի մեջ պահելով, շահարկելով եկեղեցականի հանգամանքը և եկեղեցու անունը, նրանք փորձում են մարդկանց շփոթացնել, մարդկանց մեջ թույն և մաղ սրսկել, հա, եթե նա աղոթող է, նա պետք է խաղ դեմքով, սիրով, համերաշխությամբ, հա, հանդարտությամբ պատասխանի լրագրողների հարցերի, այլ ոչ թե հարցակվի շան նման իրենց, կատաղած շան նման, ոնց որ թոգից փախել է ինքը և հարցակվում է, դեր մեղմացրեց, կողքը տեսակով է, նանարն է կողքը կանգնած, այդ Նաթան տխրահրճակ եպիսկոպոսը, որը այլանդակ հոմոսեքսուալիստ է,
Եվ իր հենարան ովքեր են, այդ մի քանի ստահակները, որ իր հետ գնացին այսօր, նույնիսկ չենք տեսնում արշակին կողքը։ Միչայլոս պիտի ասեմ, որ շատ լուրջ վատացել են հարաբերությունները արշակի եւ իր։ Սա շատ ուրախալի է, եւ ես այսօր նմանապես ուզում եմ ողջունել այս, այսպես ասած, քայլը արշակ Սրբազանի, որ գուցե եւ Արշակ Սրբազանը արդեն սկսում է աստիճանաբար անդրադառնալ, ինչ կարող է դուրս գալ վերջը, եթե նա շարունակի բռնել պոչը խորտակվող նավապետի, այդ նավից պետք է խորտակվող նայց նա պետք է իջնի, որտեղ ինքը կործանման տանող նավ է, այդ նավապետն էլ խորտակվելու է, եւ ով որ կմնա իր կողքին այս նավակի մեջ, պետք է իր հետ միասին կործանվեն։ Սա ականհայտ փաստ է, ժամանակի խնդիր է ընդամենը, սիրելի ժողովուրդ, ընդամենը սա ժամանակի խնդիր է։ Հետևաբար, ես հիմա կմիացնեմ նաեւ մյուս, այսպես ասած, հոլովակը, որը որ վերաբերվում է ուրեմն նավասարդի հարցերին, ուրեմն Բենթլի նավասարդի մասին, իր ստերը պետք է, ուրեմն հետևաբար պետք է իր ստերը բերեմ, այսպես ասած, նախորդորեն խառնվում է քաղաքականությանը եւ զսպննադատում է ասեն ինչի նախինում չէր արվում, երբ որ երկիրը բազմաթիվ խնդիրներ կար ուներ եւ հիմա է արվում, ինչ կարող եք ասել այս քննադատության վերաբերյալ։ Երբեք երկիրը այսպես ծանր իրավիճակում չէ, այլ մի քիչ մանդուրս չէ, երկիրը երբեք մանդուրս չէ, անորոշությունը ստացվող այդպես չի, այդպես նող չի, եվ այս կացվության մեջ ես երեկին հնական իր առակելության մեջ։ Խնդրում եմ ուշադիր լսեք, աննախադեպ սուտ է հնչում։ Խոսքը զգացվացնող, իր խոսքը պատկանուկով դերում։ Այդ շարունակում եք պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես չգիտեմ ցանկայի այս նյուրական սրտավայրում որևէ քաղաքական հարցեր դառնալ, բայց զուտ, քանի որ հարցը ինչպես ասեմ, որ մեր համոզումներում մեր դիշումները Վերաբար արդյոք եկեղեցին չի բռնում քաղաքական ուժերի մեկի կողմը եւ արդյոք իրեն չի դիրքավորվում որպես Լսեք ուշադիր, խնդրում եմ, եւ տարածեք, սպրեք, շեր արեք այս ուղի եթերը։ Լսեք, լսեք, աննախադեպ ստերը իրար ամերջ։ Ձեր հայտարարությունից հետո դուք ինչ հետևություններ արեցիք, երբ 10,000-ավոր քաղաքացիներ դուրս չեկան ձեր կողքից հետո փողից եւ չպահանջեցին նոր իշխանության հրաժարականը։ Մենք որևէ կերպով քորտորի եւ կոչ չենք։ Տեսեք, տեսեք, նորից ստում է։ Եվ բացահայտ սուտ մենք հորդորենք ուղղել Հայաստանի Հանրապետության ոչ մեզ հիմնավորումները ներգրավված են, մեր հիմնավորումները արկա են մեր խոսքի տեքստում։ Այն ամենի դուք Նիկոլ Փաշինյանի հետ ինչ հարաբերություններ ունեք, մենք տեսնում ենք, որ վերջին ժամանակաշրջանում այսպիսի միջոցառումներին առանձին մենք այսօր եղել են
Այո, վերաբերում առավոտյան։ Մենք տեղեկացված չենք, որ իշխանության ղեկավարների այս մասին։ Բայց կարծում եմ ներկայացության մեջ ներկա իրավիճակում այս դարպերակը պատշաճ դարավոր պայքարի արդյունքում մենք ունենք հայոց պետականություն։ Եվ եկեղեցին ամբողջապես իր ջանքերը ներդնելու է այդ պետականության զորացման, այդ պետականության համբերության, այդ պետականության ամրացման միջոցներ։ Արդի մեկի դեպքեր, Եվան, այսպիսի բազմաթիվ դեպքեր, բայց մենք չենք լսում, որ եկեղեցին քննադատեր իշխանություններին հրապարակավ, որ օրինակ ինչու են ընտրություններ կերծվում կամ արդի մեկի տեղի ունեցածի հետ կապված, ինչ կարող եք ասել այս քննադատությանը։ Եկեղեցին ինքն է որոշում, թե ինչպիսի պարականերում, ինչպիսի իրավիճակներում իր Լսեք ուշադիր, լսեք այս Սահակի պատասխանները, խնդրում եմ։ Եկեղեցին նման Եվ տարածեք, սպրեք շեր արեք այս օր եթերը։ Եվ այս աննախադեպ սուտը մենք բացելու ենք մինչև վերջ, վերլուծելով ամեն մի խոսքը։ Համրադարձներ ունենալ եւ խոսք հնչեցնել։ Յուրաքանչյուր անձի կարելի է մեղադրանք ներկայացնել։ Պետք է այդ մեղադրանքները հաստատել։ Պետք է այդ մեղադրանքները հաստատել։ Եվ այն ժամանակ կարելի է խոսել և քննադատել և պատասխանատվության մեջ։ Երևույթներ, այո, իմ կողքին կանգնածել Նավասարծի բազանը։ Նավասարծի բազանը ստացել է նվեր։ Ինչ որ ավտոմեքենա, Բենտլի ավտոմեքենա։ Եվ այդ Բենտլի ավտոմեքենա ինքը նվիրել է գումար հետագային, ինքը օտարել է, վաճառել է, նվիրել է կարիքավորներ։ Տեսեք։ Եվ շահարկել նման երևույթները չեմ կարծում, որ ճիշտ է։ Ինչու չեք խոսում այն մասին, ինչու չի խոսվում, անդրադարձ չի կատարվում այն մասին, որ եկեղեցականները այսօր կարիքավորի աստիճանում իրենց առաքելությունն են իրականացնում անդրադարձ կերպով։ Ծանոթացեք մեր եկեղեցականների։ Ահա այսքանը, սիրելի ժողովուրդ, չարաշահելով ձեր համբերությունը, ես մի քիչ որոշեցի ավելի կարճ հակիրճ ձեզ ուշադրությանը հանձնեմ, այդ աղմկահարույց ստերը, աննախադեպ ստերը, որ հնչում են այսօր հրապարակավ, հա, մեր ժողովրդի, մեր ազգի ամբողջ առջև, այս սուրբ հիշատակը պղծելով ազատամարտիկների զոհված, այդ հերոսների, ինքը այդ երաբլուրի մեջ խոսում է ստեր, և չի կարմրում այդ մարդը։ Հիմա հերթով։ Ուրեմն նախ եւ առաջ լրագրողները պետք է իրեն, ես իրենց կուզեմ հուշել, մյուս անգամ երբ որ իրեն կշրջապատեն եւ կուզենան իրեն հարցեր ուղղել, թող ճիշտ ընդգծեն։ Ուրեմն նա ով է, որ խոսա եկեղեցու անունից։ Ուրեմն ես չվրիպեցի, լսեք ուշադիր, ով է նա, Գարեգին ով է,
որ խոսա 2000 տարվա եկեղեցու անունից, այսինքն որևէ կաթողիկոս իրավունք չունի խոսա եկեղեցու անունից, քանի որ եկեղեցին ըստ կանոնադրության առաքյալների պետք է ժողովով կառավարվի, այսինքն եպիսկոպոսատ ժողովը միայն կարող է գումարվել եւ ունենա ինչ-որ մի հարցի շուրջ դիրքորոշում, հա, այսինքն եթե լուրջ նման հարցերի մասին ինչ-որ այդպես կարևոր հարցերն են արձարծում, նույնիսկ ազգային եկեղեցական ժողովը պետք է գումարվի, որպիսի այդ ժողովի որոշումը լինի եկեղեցու համար դիրքորոշում, որևէ մեկ անհատ իրավունք չունի եկեղեցու անունից ես երբեք չեմ հանդես գալիս, եւ որևէ մեկը իրավունք չունի եկեղեցու անունից հանդես գա, ամեն մարդ կարող է հոգեվորական հանդես գալ իր անձի, այսինքն իր անձի անունից միայն կարող է ինքը որպես Գարեգին